Hey. Hey, Levisquitur. Come on, once and also. Yes, as a man was Bajaka Likalini. Scusby's Poratur. Scusby's Porat. Hey, Spassi. Savonce. Oh, Artsat. Dei Harke Artsat. Bartzer Harke. Որտեղից ես սարսրել։ Հետաքրքրասերն ես։ Որտեղից սա քեզ։ Եղբորինս է։ Նա մահացել է։ Ես ցավում եմ։ Ցավում եք։ Ինչու եք ցավում։ Դու իզուր ես որոշել փոխել սա մի բաժակ վիսկիի հետ։ Ինչու։ Նրա համար երկուսը կլցնեն։ Ով է սա։ Նա սպանել է եղբորս։ Դու հարբած ես, դու չես հաղթի պրոֆեսիոնալ զինվորականին։ Մի կողմանցի ծերուկ։ Սուզում Շնորհակալ եղիր Շնորհակալ Ես քո կյանքը փրկեցի Ես նրան կսպանեի Ոչ այսօր ոչ Սպանել է դա նրա մասնագիտությունն է Իսկ քոնը երևում է հարբեցողությունն է Այո դու խիզախորեն կմտնեի իր մարտի մեջ Եվ շուտով կզոհվեիր Իսկ ով է վրեժ խնդիր լինելու եղբորդ մահվան համար Ես կարող էի Ես անաղթելի եմ։ Իսկ այդ ձերոնին քեզ հաղթեց։ Անունդ։ Ալեխանդրո։ Ալեխանդրո։ Մի շատ հին ասացված կա։ Ցանկություն լինի հնարավորություն կստեղծես։ Եթե ուզում ես այս մարդուն սպանել, ես քեզ կօգնեմ եւ կսովորեսնեմ քեզ կռվել, կսովորեսնեմ շարժվել, մտածել, վրեժ լուծել եւ ողջ մնալ, բայց դրա համար ջանքեր են պետք եւ ժամանակ։ Դուք ուզում եք օգնել։ Որովհետև ժամանակին շատ վաղուց Դու օգնեցիր ինձ Ուղղակի անհավատալի է Երբեք չէի մտածի, որ երբևէ Կհայտնվեմ Զորոյի մոտ Հենց Զորոյի մոտ Այո, հենց այստեղ է Զորոն հմտություններ ձեռք բերել։ Ես կարծում էի, որ դուք մահացել եք։ Եվ շատ էլ ճիշտ էիր կարծում։ Լավ չենք խոսում դրա մասին։ Ես հիշում եմ այն ժամանակ հրապարակում, դուք կռվում էիք հարյուրավոր զինվորների հետ։ Այդպիսի բան չես մոռանա։ Դուք ամենահմուտ սուսերամարտիկն էիք։ Ռաֆայել Մոնտերոն Կալիֆոռնիայի քաղաքապետն էր այն ժամանակ։ Դու նրան հիշում ես։ Ինչ։ Ռաֆայել Մոնտերոն, դու նրան հիշում ես։ Այո։ Նրա զինվորները սպանում էին։ Եվ նա Զորոյի ոխերիմ թշնամին էր։ Ձեր թշնամին։ Մոնտերոն վերադարձել է։ Հիանալի։ Դու կարող եք սպանել նրան։ Կան մի քանի խոչընդոտներ, շատ խոչընդոտներ, դրանք չեն շրջանցի։ Ինչ խոչընդոտներ։ Երևում է դուք խոսելու հետ սեր չունեք։ Մոնտերոն ինչ որ պլան ունի Կալիֆոռնիայի ճակատագրի վերաբերյալ, հակառակ դեպքում նրան պետք չէր գա կապիտան Լաֆի օգնությունը։ Պետք է պարզել ինչումն է այստեղ բանը։ Իսկ հետո ինչ։ Դու պատրաստ կլինես եւ մենք կփորձենք մեր հաջողությունները։ Սկսենք։
դու թերին տիրապետում ես։ Այո, այն պետք է մտնել փորի մեջ։ Այո, ստիպված կլինես աշխատել։ Սա կոչվում է վարպետի օղակ, ուսման շրջան, այն քեզ համար կդառնա մի ամբողջ աշխարհ, դու կապրես այնտեղ, համարիր, որ նրանից դուրս ոչինչ գոյություն չունին։ Կապիտան Լաֆը ես եմ։ Ոչինչ, նրանից դուրս, կապիտան Լաֆը չի լինի, քանի դեռ ես չեմ թույլատրել նրան հայտնվել։ Կախված այն բանից, թե ինչպես կդրսևորվի քո վարպետությունը, դու գնալով կմոտենաս կենտրոնին, շարժվելով օղակից օղակ, աստիճանաբար կմոտենաս հակառակորդին, կմոտենաս մարտի ավարտին։ Ինձ դուր է գալիս։ Սկսենք։ Դանդաղ, հարկավոր է դանդաղ, այսպես, դանդաղ, էլի, դանդաղ, մի հատ էլ, և, դանդաղ, ապրես, ապրես, այդպես լավ է, սկսեցինք, այո, խմել ուզում ես, Այո կապել, մի հատել։ Մեկ հինգ երեք, վեց չորձ երկու, և առաջ, չարաշահում։ Կանոն համար մեկ, զայրույթի ազատություն չտաս։ Կանոն համար երկու, արի ինձ հետ։ Ինչ դե, իսկ կանոն համար երեքը, կա նաև չորորդը։ Մի անգամ էլ։